Ոյ, ոյ, ոյ։ Այսօր միասին կհյուրընկալենք Երևան Սիթիի աննախադեպ գովազդային վիճակախաղի հաղթող մասնակցին Անահիտ Եղիազարյանին։ Դե ինչ, գնացինք։ Ինչ, Անահիտ ջան, հյուրընկալել ենք ձեզ, որպեսզի նորից կիսվեք, վերապրեք ձեր էմոցիաներով հաղթանակի հետ կապված։ Համեցեք, գնանք սեղանի շուրջ, հիմա կպատմեմ ձեզ։ Գնանք։ Սիրուն յար, սոխակները երգեն ասում յար, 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 ճամփին կանգնել դարդեմ անում սիրուն։ Գնումներ կատարել եմ Grand Kenzie ապրանքանիշից, քաղցրավենիք եմ գնել։ Ինչ-որ զգացողություն ունեի, որ այդ մեքենան ես պետք է շահեմ, ու այդպես էլ եղավ, շահեցի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ, ձեր աշխատակազմին, տնօրինությանը, ու զանգեր եմ ստանում, որ Անահիտ, քո անունն են տվել, դու ես շահել, ասում եմ, ոնց, հաստատ ես եմ, չեմ հավատում։ Վեցի եղբորս ասեցի, որ ասեցի մի հատ լավ բան եմ ուզում ձեզ ասեմ, ասեցի մեքենա եմ շահել, եղբայրս ասեց, ժամանակ չունեմ, ես գործ ենք անում, խանգարում ես, էլ կատակ ունեիր, հաստատ ճիշտ է, ասում եմ, լրիվ ճիշտ է։ Արի, մամ ջան, արի։ Ջան, իմ համով, էս երջանկությունը, էս ուրախությունը, ժողովուրդ, իմ ժողովուրդ, սա իրական է, մի տեսակ թերահավատ էինք, մտածում էինք հրաշքներ կարա լինի հեքիաթներում, բայց իրականությունը տեսանք, վայելեցինք, պաչում եմ, գրկում եմ, շնորհավորում եմ, բալես, բոլորիս, բոլորիս։ Սիրեմ քեզ, կպաշտեմ յար, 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 միշտ իրար հետ, միշտ իրար մոտ, ախ, իմ յար, սրտի ձայնով դու երգում ես յար, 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 գեղի սիրո իմ արևը յար, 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 քեզ կսիրեմ, քեզ Երեխեք ջան, եկեք, եկեք գնանք հələ նստեք մեքենան, եկեք։ Իրար մոտ, ախ, իմ յար, միշտ իրար հետ, միշտ իրար մոտ, ախ, իմ յար, միշտ իրար հետ, միշտ իրար մոտ, ախ, իմ յար։